Մենք հակադրություն չենք ունեցել, Արամ Սարգսյանը ինքը հավատավոր մարդ է, ինքը ինքը եկեղեցի այցելում անընդհատ, ինքը չափից դուրս հավատավոր է, հա, եւ ինքը այդ համակարգերը, այդ տիտղոսներն ամեն ինչ հարգում է։ Այստեղ անձի խնդիրը չի, այստեղ կաթողիկոսի ստատուսի, դիրքի, պաշտոնի Բայց սա որոշակի վերաբերմունք է, չէ՞, տիկին Խաչատրյան։ Եթե այդպես անհամաձայնություն լիներ, բացարձակ, տեսեք, եթե մենք չենք ընդունում կաթողիկոսին, չենք ընդունում։ Բայց ընդունում եք կաթողիկոսին։ Ես անձամբ ոչ։ Իմ համար ինքը երբեք չի եղել հոգևոր հայր, ինքը իմ համար որպես անձ հավատ ներշնչող մարդ։ Տեսեք, ես ինքս չհավատալով, չընդունելով կաթողիկոսին, ես ամենևին չեմ դադարել եկեղեցի գնալ ու Աստծուն հավատալ։ Նորից եմ ասում, չհարգելով տիտղոսները, չհարգելով կոչումները, հա, ցանկացած տիպի, դա չի նշանակում, դա չի նշանակում, որ անձերին ես հարգելով, դա չի նշանակում, որ անձերին ես նաև հարգում։